1967 թվականին լույս տեսած Եղիշե Չարենցի երկերի ժողովածուի 6-րդ հատորում առաջին անգամ տպագրվում են բանաստեղծի բանտից գրված նամակները։ Դրանցից մեկը, որ բանաստեղծը գրել էր 1937-ի սեպտեմբերի 27-ի գիշերը, մահվանից ընդամենը 2 ամիս առաջ, ուղղված է Իսահակյանին։ Նամակը պարունակում է նաև մի բանաստեղծություն ձոնված վարպետին։ Ահա այդ նամակն ամբողջությամբ։ Սիրելի Ավետիք, ներքևում երգում էին քո երգը, սիրտս լցվեց և ես գրեցի հետևյալ ստիխը. ընդունիր իբրև ձոն և ողջույն։ Ավետիք Իսահակյանին։ Որքան գնում, այնքան խոնար, այնքան անհուն և այնքան ջերմ, ես խոնարհում եմ քո առջև, և սեր, և սիրտ, և քնար։ Արդեն ցնորք է անհնար ունենալ երգ այնքան նաիվ, որ հմայե երեխային և ծերունու սրտում մնա։ Սիրտդ կարող է վեհանալ, որ անսալով նրա սրտին երգ ես տվել ժողովրդին, որ իր երգով անմահանա։ Ախ, կուզեի ես ունենալ գոնե մի երգ այնքան ջերմին, որ գրեի խուղիս որմին, և նա հավետ այնտեղ մնար։ Եվ սերունդներ այսպես գային, և կարդային խուղիս որմին, սրտիս միակ երգը ջերմին, և երգս այդ ես քեզ տայի։ Եղիշե Չարենց, 1937 թվական, բանտ, գիշեր։ Այս է, սիրելի Ավետիք։